Նիկոլ Փաշինյանը, հիմա եթե ամբողջական գնահատենք, ժանրի կանոնների համաձայն է գործում, ոչ մի նոր բան չկա նրա գործողություններում։ Ես առիթներ ունեցել եմ ասելու, որ Մարկեսի Նահապետի աշունը ստեղծագործության մեջ ներկայացված է այդ հոգեբանական տվայտանքները, որը ունենում է բռնապետը կամ բռնապետիկը տվյալ դեպքում։ Ժանրից բացակայում է հիմա միայն մահափորձը կազմակերպելը, ինքը իր դեմ մահափորձ կազմակերպելը։ Ես համոզված եմ, որ հոգեբանական առումով ինքը շատ ծանր վիճակի մեջ է, նույնիսկ կարող է տանը սենյակներ փոխել եւ այլն, այսինքն տեղերը փոխել, այսպես կասկածամիտ է, ոչ մեկին չի վստահում եւ չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը մի մարդ է, դա արդեն իր շրջապատի մարդիկ են ասում, որը չունի ընկերներ։ Ինքը ընկեր չունի, զուտ մարդկային տեսակետից այդ մարդը չունի ընկերներ։ Ինքը ընտանեկան կառավարման այսպես մոդել է ներգրավել Հայաստանում, Հայաստանի կառավարման համակարգում։